Բարև ձեզ, սարգելի բարեկամներ, բարի գալուստ Update լրատվական, ես Ռաֆայել Մնացականյանն եմ եւ առաջարկում եմ միասին թարմացնել օրվա լրահոսը։ Եվ այսպես, կառավարության առաջնահերթություններից մեկը գիտելիքահենք տնտեսության զարգացումն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ընդունել է Թումո կենտրոնի հիմնադիր Սեմ Սիմոնյանին եւ Միացյալ Նահանգներում գործող Intel Technologies ընկերության համահիմնադիր Էլի Ալիքյանին։ Վարչապետը ողջունել է վերջիններիս գործունեությունը մեր երկրում եւ ընդգծել Թումո կենտրոնի զարգացման բոլոր մարզերում կարևորությունը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանի կառավարության առաջնահերթություններից մեկը գիտելիքահենք տնտեսության զարգացումն է եւ այդ համատեքստում կարևորել է կարթական ոլորտում ծրագրերի իրականացումը։ Սեմ Սիմոնյանը նշել է, որ իրենց նպատակն է Թումո կենտրոնների հիմնումը հանրապետության ողջ տարածքում։ Կառավարության հետ արդյունավետ համագործակցության փաստը ևս ընդգծվել է։ Ընդգծել է նաև, որ առաջիկայում ևս պատրաստ են նոր ծրագրերի իրականացման ուղղությամ փոխգործակցության, այդ թվում կրթության, մշակույթի եւ այլ բնագավառներում։ Եվ շարունակելով կրթության թեման, մեր բոլոր պրոբլեմների լուծման բանալին կրթությունն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Արմավիրի մարզի Միաստիկյան բնակավայրում ներկա եղել Հայաստանի Մանուկներ հիմնադրամի նոր Smart կենտրոնի կառուցման հիմնարկեքի եւ Co-op Smart ավանի առաջին կառույցի Յոլջանի անվան երեխայի եւ ընտանիքի կենտրոնի բացման առողջությանը։ Վարչապետը ողջունել է ներկաների շնորհակալություն հայտնել հիմնադրամի եւ բարերար Յոլջանին իր ողջ ընտանիքին նման նախաձեռնության համար։ Կառավարության ղեկավարը իր խոսքում անդրադարձել է Սփյուռքի եւ Հայաստանի Հանրապետության հարաբերություններում առկա որոշակի ներկություններին, որոնք պետք է փոփոխվեն, քանի որ այսօր Հայաստանի Հանրապետության օրակարգն է ու կարիքներն է այն, որ պետք է որոշակի ներկություններ փոփոխվեն։ Այստեղ յուրաքանչյուրը կարող է իր աշխատանքով հաց վաստակել, նշել է վարչապետը։ Պիտի ասեմ, որ այո, եղել են ժամանակներ, երբ Հայաստանի Հանրապետությունը իրոք ունեցել է սննդային փաթեթների կարիք, իրոք ունեցել է հագուստի կարիք, իրոք ունեցել է առաջին անհրաժեշտության ապրանքների կարիք, որը Սփյուռքի մեր հազարավոր հայրենակիցներ ուղարկել են Հայաստան եւ մենք շնորհակալ ենք դրա համար։ Բայց այսօր Հայաստանի Հանրապետության օրակարգը եւ կարիքները փոխվել են եւ լավ է, որ փոխվել են եւ թույլ տվեք ասել, պնդել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուրը կարող է իր աշխատանքով իր հացը վաստակել։ Ես ասացի, որ այսօր Հայաստանում յուրաքանչյուրը կարող է աշխատանքով իր հացը վաստակել։ Ես գիտեմ, որ սրաշուրջ լինելու է քննարկումներ, քննադատություններ, ցույց են տրվելու մարդիկ, մարդկանց խումբ հազարավոր, ովքեր չեն կարողանում աշխատանքով իրենց հացը վաստակել։ Եվ հակառակ կողմից ցույց են տրվելու տվյալներ, թե այսօր Հայաստանում քանի հազար թափուր աշխատատեղ կա, որոնք հնարավոր չի լինում լրացնել։ Իմ կարծիքով, իմ ընկալումով հույսն ու հուսահատությունը այստեղ են, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ այն մարդիկ, ովքեր ունեն աշխատանքի կարիք, մրցունակ լինեն աշխատանքի շուկայում եւ կարողանան վերցնել այն աշխատանքը, որը առաջարկվում է, եւ այդ աշխատանքով կարողանան վաստակել իրենց հացը։ Եվ շարունակելով թեման, հոկտեմբերի 1-ից 6-ը Երևանում եւ մարզերում կանցկացվի գիտության շաբաթ։ Հայաստանի ԿԳՄՍ նախարարության, Երևանի քաղաքապետարանի եւ գիտությունների ազգային ակադեմիայի աջակցությամբ գիտուշ նախաձեռնությունը հոկտեմբերի 1-ից 6-ը կանցկացնի գիտության շաբաթ, որը միջազգային տարածված ձևաչափ է գիտության մասին խոսելու, գիտությունը հանրայնացնելու եւ սովորողների մասնագիտական կողմնորոշման հարթակի դառնալու տեսանկյունից։ Գիտության շաբաթ նախագիծը նախատեսում է մի քանի բազմաչափ տարբեր միջոցառումներ, որի հիմնական թեման է մոտեցնելով գիտությունը հասարակությանը, ինչը եւս մեկ անգամ ընդգծում է համատեղ ջանքերը գիտությունը եւ գիտոտեխնոլոգիական գործառույթները Հայաստանում դարձնելու առաջնահերթության նպատակը։ Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինը աշխատանքային այցով Երևանում է, այստեղ նա մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին եւ Եվրասիական տնտեսական համաժողովի լիագումար նստաշրջանին։ Եվ միջկառավարական խորհրդի նիստի ընթացքում Ռուսաստանի, Հայաստանի, Բելարուսի, Ղազախստանի եւ Ղրղստանի կառավարությունների ղեկավարները քննարկել են ՅԱՏԱՄ շրջանակներում ինտեգրման խորացման արդիական խնդիրները։
Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը Զվարթնոց միջազգային օդանավակայանում դիմավորել է Երևանում կայանալիք Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին և Եվրասիական տնտեսական երրորդ համաժողովին մասնակցելու նպատակով Հայաստան ժամանած Ղրղստանի Հանրապետության վարչապետ Ակիլբեկ Ժապարովին, ինչպես նաև Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի առաջին տեղակալ Մոհամադ Ռեզա Արեֆին և Ուզբեկստանի Հանրապետության վարչապետ Աբդուլա Արիպովին։ Ավելի վաղ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը Զվարթնոց միջազգային օդանավակայանում դիմավորել էր Հայաստան ժամանած Բելարուսի Հանրապետության վարչապետ Ռոման Գոլովչենկոին, Ղազախստանի Հանրապետության վարչապետ Օլժաս Բեկտենովին և Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինին։ Երևանում այսօր մեկնարկեց Եվրասիական տնտեսական ֆորումի լիագումար նիստը կառավարությունների ղեկավարների մասնակցությամբ։ ԵԱՏՄ անդամ երկրների վարչապետերը համատեղ լուսանկարվեցին, որից հետո մասնակցեցին Եվրասիական տնտեսական համաժողովի լիագումար նիստին։ Թվայնացումը ժամանակակից իրողություններում 4 ազատությունների ապահովման հրամայականը թեմայով։ Միջոցառմանը նախատեսված է մասնակիցների լայն կազմ, այդ թվում Միության անդամ երկրների պետական իշխանության մարմինների ներկայացուցիչներ և Կառավարական շրջանակի ներկայացուցիչներ։ Կառավարությունների ղեկավարները նախատեսում են նաև քննարկել ինտեգրացիոն օրակարգի արդիական հարցերը, որոնք վերաբերում են միության ներքին շուկայի գործունեությանը և արտաքին կապերի ընդլայնմանը։ Նախատեսվում է հատուկ ուշադրություն դարձնել միության շրջանակներում մինչև 2030 թվականը արդյունաբերական համագործակցության հիմնական ուղղությունների իրականացման համատեղ աշխատանքին։ Կքննարկվեն նաև ներմուծման փոխարինման համատեղ նախագծերը։ Բացի այդ, կընդունվի 2024-ից 2026 թվականների հերթական եռամիա ժամանակահատվածի համար ԵԱՏՄ անդամ պետությունների համաձայնացված տրանսպորտային քաղաքականության իրականացման հիմնական ուղությունների և փուլերի իրականացման միջոցառումների ծրագիրը։ Կողմերը կքննարկեն նաև Միության մարմինների Եվրասիական տնտեսական հանձնաժողովի և ԵԱՏՄ դատարանի ֆինանսավորման հարցերը։ 2024 թվականին Միության մարմիններում ներառյալ Եվրասիական միջկառավարական խորհուրդը նախագահում է Հայաստանը։ Միջկառավարական խորհրդի նիստին որպես դիտորդ պետություններ կմասնակցեն Կուբան, Իրանը և Ուզբեկստանը։ Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի շրջանակներում շրջանառության մեջ դրվեց նաև մեկ նամականիշ՝ նվիրված Եվրասիական տնտեսական միություն թեմային։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Վաղաշակ Հարությունյանին պարգևատրել է բարեկամության շքանշանով։ Վլադիմիր Պուտինը բարեկամության շքանշանով է պարգևատրել Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի նախկին դեսպան Վաղաշակ Հարությունյանին երկու երկրների միջև կապերի ամրապնդման գործում ունեցած ավանդի համար։ Ռուսաստանի և Հայաստանի միջև բարեկամության, համագործակցության և փոխըմբռնման ամրապնդման գործում ունեցած ավանդի համար Հայաստանի Հանրապետության քաղաքացի Վաղաշակ Վարնազի Հարությունյանին պարգևատրել բարեկամության շքանշանով, ասված է Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրում։ Վաղաշակ Հարությունյանը Մոսկվայում Հայաստանի Հանրապետության դեսպանի պաշտոնը զբաղեցրել է 2022-ից 24 թվականներին։ Քննարկվել են Հայաստանի Հանրապետության և Իրանի միջև առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման հեռանկարները։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ընդունել է Իրանի Իսլամական Հանրապետության արդյունաբերության, հանքերի և առևտրի նախարար Սեյեդ Մուհամմադ Աբաթաքի գլխավորած պատվիրակությանը։ Այս մասին տեղեկացնում է կառավարությունը։ Ողջունելով հյուրերին, փոխվարչապետը շնորհավորել է Աթաբաքի նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ և անդրադարձել Հայաստանի համար Իրանի հետ հարաբերությունների զարգացման կարևորությանը։ Հանդիպան ընթացքում զրուցակիցները երկուսն ընդգծել են, որ առևտրատնտեսական համագործակցության մակարդակը չի համապատասխանում քաղաքական բարձր մակարդակի հարաբերություններին։ Այս համատեքստում քննարկվել են երկու երկրների միջև առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման հեռանկարները։ Իսկ ահա օրվա լրացուցիչի առավել ուշագրավ դրվագներին առաջարկում եմ ցանոթանալ տեսանյութով։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը ընդունել է Իրանի Իսլամական Հանրապետության արդյունաբերության, հանքերի և առևտրի նախարար Սեյեդ Մոհամադ Աթաբաքի գլխավորած պատվիրակությանը։ Նախարար Սանոսյանը ողջունել է Սեյեդ Մոհամադ Աթաբաքին և շնորհավորել պաշտոնում նշանակման կապակցությամբ։ Հանդիպման ժամանակ քննարկվել են հանքարդյունաբերության ոլորտին առնչվող մի շարք հարցեր։
Հայաստանի արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը հրաժարականը տվել։ Այդ մասին Գրիգոր Մինասյանը գրել է Facebook-ի իր էջում։ Նա նշել է, որ միանում է իր պաշտոնավարման դեմ ստորագրահավաքին և վարչապետին ներկայացրել է իր հրաժարականի դիմումը։ Երբ մենք որևիցե փաստաթուղթ քննարկում ենք կամ բարձրաձայն դրա մասին կարծիք ենք հայտնում, մենք նախապես նայում ենք, արդյոք դա մեր սահմանադրության հետ որևիցե խնդիր կարող է առաջացնել, թե ոչ, և հետագայում սահմանադրական դատարանը իր որոշումն է կայացնում։ Այս մասին խորհրդարանում հայտարարեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Երբ խոսում ենք և քննարկում ենք, մենք հո, չգիտեմ, ասենք, դուք ոնց եք պատկերացնում, առանց իմանալու մենք որևիցե բան կամ առանց բազմաթիվ անգամ իրավաբանների և սահմանադրագետների հետ քննարկելու մենք կարող է նման հայտարարություն անենք, հա՞։ Չէ, հավատացեք, որ ոչ։ Ես վստահ եմ և հիմա էլ եմ վստահեցնում ձեզ, որ նման բան չկա ու չի կարող լինել։ Դա պատճառ չի, դա առիթ, հա՞։ Եվ չեմ բացառում, որ ենթադրենք ինչ-որ օրեր անց, երբ որ կփարատվի, հա, այդ խոսակցությունը, որ ըստիս միջազգային կառույցներում արդեն մարդիկ հասկացել են և կարծում եմ Ադրբեջանը պետք է, որ այդ մեսիջները ստացած լինի, որ այդ սահմանադրության վերաբերյալ պնդումը շատ անհիմն է, ես չեմ բացառում, որ վաղը մյուսին մի հատ նոր պատճառ կգտնեն կամ նոր ինչ-որ բան կգտնեն, բայց այդուհանդերձ սա աշխատանք է, որը որ մենք առաջ ենք տանելու, և մենք հետաքրքրված ենք խաղաղության պայմանագրի կնքմամբ և մենք աշխատելու ենք, որ այն իրականություն դառնա։ Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիր հայոց ազգագրության և ազատագրական պայքարի պատմության ազգային թանգարանում տեղի է ունեցել Եզդի ժողովրդի ազգային հերոս Մայիսյան հերոսամարտերի պատմական հաղթանակներում մեծ ավանդ ու ներդրում ունեցած զորահրամանատար Ջահանգիր աղայի 150-ամյակին նվիրված հոբելյանական միջոցառումը։ Հանդիսության մեկնարկը տրվել է հայոց ազգագրության և ազատագրական պայքարի պատմության ազգային թանգարանից, որտեղ հոբելյանական միջոցառման շրջանակում տեղի է ունեցել Ջահանգիր աղայի կիսանդրու բացման արարողությունը։ Կիսանդրու բացմանը հաջորդել է հոբելյանական հանդիսությունը, որին ներկա էին Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը, ԿԳՄՍ նախարարի տեղակալ Դանիել Դանիելյանը, պետական կառույցների ներկայացուցիչներ, մտավորականներ։ Պաշտոնական այցով Իտալիայի մայրաքաղաք այցելած Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հանդիպել է Ռոմի քաղաքապետի հետ, կարևորելով երկու երկրների միջև առկա տնտեսական ու մշակութային ամուր կապերը, կողմերը համոզմունք են հայտնել, որ երկու մայրաքաղաքների միջև հաստատվող գործակցությունը ևս զարգացման և ընդլայնման մեծ հեռանկար ունի։ Պաշտոնական ձևաչափով հանդիպմանը հաջորդել է Բարեկամության և Համագործակցության համաձայնագրի ստորագրման հանդիսավոր արարողությունը։ Ստորագրված փաստաթղթով գործակցություն կծավալվի քաղաքական կառավարման, շրջակա միջավայրի պաշտպանության, կրթության ու մշակույթի և մի շարք այլ ոլորտներում։ Պարեկների անցած շաբաթվա ծառայության արդյունքները մայրաքաղաքում և մարզերում ներկայացնում է ոստիկանության տեսանյութը։ Սեպտեմբերի 23-ից 30-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5991 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 156 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 174, առանց վարորդական իրավունքի վկայականի 310 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 32, չամրակապված վարելու 1489, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 245, վարելիս հեռախոսից օգտվելու 115, հետիոտնի որսամանված վայրով անցնելու 1498 և 1459 այլ իրավախախտումներ, 108 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 132-ը տեխնիկական զննություն չանցած, 54-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 243-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 90 անձ։ Նույն ժամանակահատված ու մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 12753 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 258 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 233, առանց վարորդական իրավունքի վկայականի 782 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 82, չամրակապված վարելու 3203, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 325, վարելիս հեռախոսից օգտվելու 470
36, հետիոտնի որսամանված վայրով անցնելու 33, արագության գերազանցման 1530 և 3401 այլ իրավախախտումներ, 404 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1312-ը տեխնիկական զննություն չանցած, 528-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 33-ը բեռնատարներ, 220-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ է տարվել 29 անձ։ Եվ միջազգային լրահոսին ընդառաջ Նյու Յորքի ներկայիս քաղաքապետ Էրիկ Ադամսի գլխին կարծես սև ամպեր են կուտակվում։ Ադամսին ներկայացված 57 էջանոց և 5 հոդվածից բաղկացած դաշնային մեղադրանքը Նյու Յորքի դաշնային դատարանը հրապարակել է այս շաբաթ։ Թուրք պաշտոնյաներից մեկը կապ է հաստատել Նյու Յորքի ներկայիս քաղաքապետի աշխատակազմի հետ և խնդրել հայոց ցեղասպանության առնչությամբ որևէ հրապարակում չանել։ Պոլիտիկոն է գրում այս մասին, իսկ թեմային ավելի մանրամասն անդրադարձել են Ամերիկայի ձայնի մեր գործընկերները։ Նյու Յորքի ներկայիս քաղաքապետ Էրիկ Ադամսի գլխին կարծես թե սև ամպեր են կուտակվում։ Ադամսին ներկայացված 57 էջանոց և 5 հոդվածից բաղկացած դաշնային մեղադրանքը Նյու Յորքի դաշնային դատարանը հրապարակել է այս շաբաթ։ Քաղաքապետ Ադամսը տևական ժամանակ շարունակվող դավադրության մասնակից է եղել, որի ժամանակ նա օտարերկրյա հովանավորներից ու ընկերություններից գիտակցաբար ընդունել է ապօրինի նվիրատվություններ իր նախընտրական արշավի համար։ Դեռ նախորդ տարի նոյեմբերին հեղինակավոր Նյու Յորք Թայմս պարբերականն անդրադարձել էր հետաքննությանը, թե դաշնային իրավապահ մարմինները փորձում են պարզել արդյոք Ադամսի 2021 թվականի նախընտրական քարոզարշավի համար բացված դրամահավաքային ֆոնդին արված որոշ միջազգային ներդրումներ հատկապես թուրքական այլ նպատակների համար են արվել։ Օրեր առաջ հրապարակված մեղադրականը այլ մանրամասներ է ներկայացնում։ We also allege that the mayor sought. Մենք նաև պնդում ենք, նույն աղբյուրները ֆինանսավորել են քաղաքապետի շքեղ ճանապարհորդությունները, որոնց գումարային չափն ավելի քան 100 000 ԱՄՆ դոլարի է հասնում։ Այս սխեման գործել է 2014 թվականից մինչև 2021 թվականը, երբ մեկնարկել էր Նյու Յորքի քաղաքապետ ընտրվելու Ադամսի նախընտրական քարոզարշավը։ Նյու Յորքի ներկայիս քաղաքապետ Էրիկ Ադամսը, սակայն, չի ընդունում մեղադրանքներից և ոչ մեկը։ Ես ամենևին չեմ զարմանում, որ մենք հասանք այսօրվան։ Ես խնդրել եմ նյույորքցիներին սպասել, վճիր կայացնելուց առաջ լսել իմ պաշտպանությունը։ Հիմնվելով կարդացածիս վրա, կարող եմ ասել, եթե սա քարոզարշավը խախտելու մեղադրանք է, ես գիտեմ, որ նման խախտում չեմ արել։ Եթե խոսում են օտարերկրյա ներդրումների մասին, ես նման աղբյուրներից գումար չեմ վերցրել։ Ադամսը պնդում է, շարունակելու է աշխատանքը որպես Նյու Յորքի քաղաքապետ, ակնարկելով, թե շարունակելու է նաև ծառայել մոտ 9 միլիոն Նյու Յորքցիների համար, որոնք իրեն քաղաքապետ են ընտրել։ Ընտրողների կարծիքներն այս հարցում, սակայն, տարբեր են։ Ես կարծում եմ, որ դա սարսափելի է, կարծում եմ, քաղաքն ավելի լավին է արժանի, և նրանք բոլորը պետք է գնան Ադամսի ողջ անձնակազմը։ Եթե նա վերցրել այդ միջոցները, վստահ եմ, որ պետք է դժվարության մեջ ընկնի, բայց ես համոզված չեմ, որ դա նշանակում է, որ նա պետք է հրաժարական տա։ Ազդեցիկ պոլիտիկո պարբերականի համաձայն Ադամսը տևական ժամանակ սերտ հարաբերությունների մեջ է եղել ադրբեջանական որոշ շրջանակների հետ և առնվազն 2 անգամ այցելել է Ադրբեջան։ Ավելին, Բրուքլին-Բաքու բարեկամության ասոցիացիայի ադրբեջանական մշակութային խումբը դրամահավաք է կազմակերպել նրա 2021 թվականի քարոզարշավի համար։ Այդ նվիրատվությունների պատասխան Ադամսն օրինակ ճնշում է գործադրել Նյու Յորքի քաղաքային պաշտոնյաների վրա, կապել Նյու Յորքի այդ ժամանակվա հրշեշտ ծառայության ղեկավարի հետ և հորդորել նրան թույլ տալ թուրքական կառավարությանը շահագործել Նյու Յորքի կենտրոնում Մագի գրասենյակի հարևանությամբ կառուցված երկնաքերը։ Նախկին դաշնային դատախազնի Ամար Ռահմանի պնդմամբ այս մեղադրանքները պատմական են։ This is a historic indictment. The first time a sitting mayor has been charged in the city of New York. Սա պատմական մեղադրանք է, առաջին անգամն է, որ գործող քաղաքապետին մեղադրանք է առաջադրվել Նյու Յորքում, ես ամի բան է, որին դաշնային մարմինները անմիջապես չեն վերաբերվում։ Այսինքն դժվար է թույլ տվություն ստանալ ընտրված պաշտոնյային մեղադրանք առաջադրելու համար, եթե մինչև վերջ գործը չի հետաքննվել, այն պետք է որ մինչև արդարադատության նախարարություն հասած լիներ։ Turkish House անվան բազմահարկ այս շենքում տեղակայված են Նյու Յորքում Թուրքիայի հպատոսությունն ու ՄԱԿ-ի ներկայացուցչությունը։ Պոլիտիկոն շարունակում է, թե երկնաքերի բացման օրերին Նյու Յորքյան հրշեշտ ծառայության աշխատակիցները հրաժարվել են տալ այն շահգործման ընդունելու թույլտվությունը անվտանգային նկատառումների պատճառով։ Պարզվում է, Նյու Յորքի քաղաքապետի միջամտությունը արվել է գոհացնելու Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանին, քանզի պլանավորված է շենքի բացման կարմիր ժապավենը կտրել 2021 թվականի սեպտեմբերին Նյու Յորք Էրդողանի այցի ժամանակ։
Հայտնի է նաև, որ այս շենքում Թուրքիայի նախագահ հաճախ է հանդիպումներ անցկացնում։ Այս շաբաթ նույն շենքում հյուրընկալեց նաև Հայաստանի վարչապետին։ Օրեր առաջ հրապարակված մեղադրականում ասված է նաև, որ 2022 թվականի ապրիլի 21-ին Թուրք պաշտոնյաներից մեկը կապ է հաստատել Ադամսի աշխատակազմի աշխատակցի հետ ու խնդրել հայոց ցեղասպանության առնչությամբ հրապարակում չանել։ Աշխատակիցը վստահեցրել է, թե նման բան չի լինի։ Այս մեղադրանքներն ապացուցելուց հետո Նյու Յորքի քաղաքապետին երկարատև բանտային տարիներ են սպասում։ Ճապոնիայի իշխող լիբերալ դեմոկրատական կուսակցության նախագահ Սիգերու Իսիբան խորհրդարանում ընտրվել է երկրի 102-րդ վարչապետ, հաջորդելով Ֆումիո Կիսիդային։ Իսիբան լիբերալ դեմոկրատական կուսակցության նախագահ էր ընտրվել սեպտեմբերի 27-ին։ Նրան վարչապետի պաշտոնում հաստատել է խորհրդարանի ինչպես ստորին, այնպես էլ վերին պալատը։ Հոկտեմբերի 4-ին Իսիբան և առանցքային նախարարները ծրագրային ելույթներով հանդես կգան խորհրդարանում։ Հոկտեմբերի 9-ին խորհրդարանի ստորին պալատը կարծակվի։ Հոկտեմբերի 27-ին կայանալիք արտահերտ ընտրություններին ընդառաջ։ Ավելի վաղ Ճապոնիայի կառավարությունը Ֆումիո Կիսիդայի գլխավորությամբ լրիվ կազմով հրաժարական էր տվել։ Մարկ Ռյուտեն այսօրվանից կդառնա Հյուսիսատլանտյան Դաշինքի գլխավոր քարտուղար, այս պաշտոնում փոխարինելով Յենս Ստոլտենբերգին, որը ՆԱՏՕ-ն գլխավորել է վերջին 10 տարում։ 57-ամյա Ռյուտեն, որը նախկինում ծառայել է Նիդերլանդների վարչապետի պաշտոնում, պատրաստվում է առաջին ասուլիսն անցկացնել որպես ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար։ Նրա մանդատը 5 տարի է և կարող է երկարաձգվել։ Լիբանանի մայրաքաղաքում վաղ առավոտյան ուժգին պայթյուններ են լսվել։ Իսրայելի բանակահարվածները հասցրել Բեյրութի հարավային արվարձաններին։ Իսրայելի պաշտպանության բանակահաղորդագրությունը տարածել, նշելով, որ ճշգրիտ հարվածները հասցրել Բեյրութի Դահիե շրջանում Հեզբոլահի զենքի արտադրամասին և այլ ենթակառուցվածքներին։ Իսրայելի պաշտպանության բանակը նշում է, որ քայլերը ձեռնարկել քաղաքացիական բնակչությանը հասցվող վնասը մեղմելու համար, նախազգուշացումներ տարածելով և օգտագործելով ճշգրիտ զենքեր։ Հեզբոլահը իր հերթին հարվածները հասցրել Իսրայելի հյուսիսային շրջանների ուղությամբ։ Խմբավորումը հայտնել է, որ հրետանային հարվածները հասցրել Մետուլայում իսրայելական զորքերին։ Լիբանանի առողջապահության նախարարության տվյալներով երկրի հարավային շրջաններին, արևելյան Բեքայի Հովտին և Բեյրութին իսրայելի հասցված հարվածների հետևանքով վերջին 24 ժամում առնվազն 95 մարդ է զոհվել, 172 մարդ վիրավորվել է։ Սեպտեմբերի 23-ից շարունակվող ռազմական գործողությունների զոհերի թիվը գերազանցել է 1000-ը։ Իսրայելի պաշտպանության բանակը ավելի վաղ հայտնել էր, որ ցամաքային գործողություն է սկսել Լիբանանի հարավում։ ԱՄՆ պաշտպանության նախարար Լոյդ Օսթինը գիշերը հեռախոսազրույց է ունեցել Իսրայելի իր գործընկերոջ Յոավ Գալանտի հետ։ Այնուհետև Օսթինը հայտարարությամբ է հանդես եկել ի պաշտպանություն իսրայելական բանակի կողմից Լիբանանի հարավում իրականացվող ցամաքային գործողության։ Մենք համաձայնել ենք սահմանի երկայնքով հարվածային ենթակառուցվածքների ապամոնտաժման անհրաժեշտության շուրջ, որպիսի Հեզբոլահը չկարողանա 2023 թվականի հոկտեմբերի 7-ի ոչով հարձակումներ իրականացնել Իսրայելի հյուսիսային բնակավայրերում, նշել է Օսթինը։ Իրանի հարավում Հալիլ գետի վարարման հետևանքով զոհերի թիվը հասել է 15-ի։ Ըստ Քերմանի նահանգի Ջիրովտ քաղաքի իշխանությունների հայտնաբերվել է վերջին անհետ կորածի մարմինը։ Քաղաքի ղեկավարը հայտնել է, որ որոնողական աշխատանքները դադարեցվել են։ Անհետ կորածներին գտնելու աշխատանքներում ներգրաված են եղել Իրանի Կարմիր մահիկի ընկերության փրկարարական խմբեր, կամավորական խմբեր, ինչպես նաև քաղաքապետարանի աշխատակիցներ ու սովորական քաղաքացիներ։ Բոլոր զոհերը, բացի մեկից, Աֆղանստանի քաղաքացիներ են։ ԱՄՆ-ի հարավարևելյան նահանգներում անցյալ շաբաթվանից մոլեգնող Հելեն Փոթորիկի զոհերի թիվը հասել է 133-ի։ Արտակարգ ծառայությունների աշխատակիցները շարունակում են շուրջօրյա աշխատել, որպիսի մաքրեն հեղեղված ճանապարհները, վերականգնեն էլեկտրամատակարարումը և բջջային կապը ու հասնեն մարդկանց, որոնք կտրվել են արտաքին աշխարհից։ Ավելի վաղ հաղորդվել էր 116 զոհի մասին։ Ռուսական զորքերը գնդակոծել են Խերսոնը, հարվածի տակ է հայտնվել քաղաքի կենտրոնում գործող շուկան, հայտնում են իշխանությունները։ Շրջանային դատախազության տվյալով զոհվել է 7 մարդ։ Ռուսաստանը չի մեկնաբանել հարվածների և զոհերի մասին տեղեկությունները։ Խերսոնի հանդեպ Ուկրաինան վերահսկողությունը վերականգնել է 2022 թվականի աշնանը, և այդ ժամանակից ի վեր քաղաքը փաստացի եղել է առաջնագծում։ Դնեպրի մյուս կողմում ռուս զինվորականներն են, և քաղաքն ու շրջանը պարբերաբար գնդակոծվում է։
Թվարկման այս հատվածում կապ հաստատենք Միացյալ Նահանգներ, որտեղ աշխատում է իմ գործընկեր Լիլիթ Ասլանյանը։ Լիլիթ, ողջույն, քեզ ենք փոխանցում խոսքը։ Շնորհակալություն, Ռաֆայել։ Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ։ Green Card 2026 խաղարկության հայտերի ընդունման օրը արդեն հայտնի է։ Լրացել է Green Card-ի ժամկետը։ Հոգ չէ, վավերականության ժամկետները փոխվել են։ Եվ Los Angeles County-ում գրանցվել է մահվան առաջին դեպքը արևմտյան նեղոցի թենդի։ Պատճառով մանրամասնորեն կպատմեմ այս ամենի մասին հենց հիմա։ Եվ այսպես ԱՄՆ RF3 դեպարտամենտը այս շաբաթ հրապարակել է տնտեսության գլխավոր ցուցանիշները։ Ամերիկյան տնտեսությունը վերջին երամսյակում աճել է 3%-ով։ Պաշտոնական տվյալներով ապրիլից մինչև հունիս ժամանակահատվածում տնտեսությունը աճել է սպառողների մեծ ծախսերի եւ բիզնես ներդրումների շնորհիվ։ Սպառողական ծախսերը, որոնք տնտեսության հիմնական շարժիչ ուժն են կազմում, նախորդ երամսյակում աճել են 2.8%-ով։ Իսկ ահա բիզնես ներդրումները ավելացել են 8.3%-ով անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Ընդ որում բիզնեսմենները ներդրումների մեծ մասը ուղղել են սարքավորումների թարմացման վրա։ Green Card 2026-ի գրանցմանը մնացել են հաշված օրեր։ Բազմազանության վիզայի ծրագիրը նոր հայտերի համար հասանելի կլինի այս հոկտեմբերի 2-ից մինչև նոյեմբերի 5-ը։ Յուրաքանչյուր դիմող իրավունք ունի ներկայացնել միայն 1 հայտ Green Card-ի խաղարկությանը մասնակցելու համար։ Եթե դիմորդը օրինական ամուսնացած է, ապա պետք է մասնակցել ամբողջ ընտանիքով, այսինքն հարցաթերթի մեջ լրացնել ամուսնու կամ կնոջ անունը, նաև 21 տարին չլրացած երեխաներին է։ Ընդ որում մեկ ընտանիքի համար նախատեսվում է 2 հարցաթերթ, այսինքն և ամուսինը, և կինը կարող են առանձին լրացնել և յուրաքանչյուրը իր հայտի մեջ նշի կնոջ կամ ամուսնու անունը։ Հիշեք, որ հիմնական դիմողը պետք է ունենա առնվազն ավարտուն միջնակարգ կրթություն, սա պահանջ է։ 2026 թվականի համար Diversity Immigrant Visas, բազմազանության վիզաների խաղարկության, այսինքն Green Card-ի արդյունքները կհրապարակվեն 2025 թվականի մայիսին, մենք էլ կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Իսկ ահա այն անձին, ովքեր արդեն ունեն Green Card եւ դրա վավերականության ժամկետը նույնիսկ լրանում է, այսուհետև կունենան 36 ամիս ժամկետը երկարաձգելու համար։ Այս սեպտեմբերից ԱՄՆ քաղաքացիության եւ ներգաղթի ծառայությունները, այսինքն USCIS-ը, երկարացրել է մշտական բնակիչների քարտերի, այսինքն Green Card-երի վավերականությունը 24 ամսից մինչեւ 36 ամիս։ Սա այն մշտական բնակիչների համար է, որոնք ներկայացնում են I-90 ձևը, այսինքն Green Card-ի փոխարինման դիմումը։ Մշտական բնակիչները, ովքեր պատշաճ կերպով ներկայացնում են I-90 ձևը, ժամկետանց կամ շուտով ժամկետանց Green Card-երի փոխարինման համար իրավունք են ստանում երկարաձգել իրենց Green Card-ի վավերականությունը 36 ամսով, այլ ոչ թե 24, ինչպես նախկինում էր։ Եվ Los Angeles շրջանում գրանցվել է մահվան առաջին դեպքը արևմտյան նեղոսի թենդի պատճառով։ Շրջանի առողջապահության պաշտոնյաները հայտարարել են, որ հիվանդը բնակվում էր San Fernando Valley-ում։ Նա հոսպիտալացվել էր եւ մահացել է սուր նյարդաբանական հիվանդությունից, որը առաջացել էր արևմտյան նեղոսի վարակի հետևանքով։ Լոս Անջելես շրջանի առողջապահության վարչությունը հորդորում է կարևորել մոծակների դեմ պայքարի միջոցները կանխարգելելու վարակի տարածումը։ Այս տարի ըստ պաշտոնական տվյալների միայն Լոս Անջելես քաունթիում հաստատվել է արևմտյան նեղոսի վարակի 14 դեպք։ Մարմնի բարձր ջերմություն, մկանային ցավեր եւ հոգնածություն, ահա այն ախտանիշները, որոնցով մասնագետները բնորոշում են վարակի առկայությունը հիվանդի մոտ։ Եղեք առողջ, իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար եւ ցտեսություն։Եվ վերջում եղանակի մասին։ Երևանում հոկտեմբերի 1-ին կեսօրից հետո հոկտեմբերի 2-ին ժամանակ առ ժամանակ օրվա ընթացքում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է նաեւ քամուշ գնացում, իսկ ահա օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, այսօրվա համար այսքանը, շնորհակալ եմ ուշադրության համար, առավել թարմ լրահոսով կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Լավ եղեք։